Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, ժանրի կանոններով Հայաստան դաշինքը լքում է ազգային ժողովի նիստերի դալիճը, երբ որ ես ելույթ եմ ունենում։ Սա մի բան էր, որի մասին ես խոսել եմ նաև իմ թեկնածության ընտրության ժամանակ եւ դա իհարկե նույնիսկ ապացուցման կարիք չուներ։ Հարգելի գործընկերներ, մեր ընդդիմադիր գործընկերները ուժեղ Հայաստան խմբակցությունը, Հայաստան խմբակցությունը, Հայաստանի արտաքին քաղաքականության վերաբերյալ մեր քննարկումներում մի հատ կարմիր թել են տանում։ Եվ ասում են, որ այ գիտեք ինչ որ անում եք, օրինակ ուժեղ Հայաստանն ասում է, որոշ բաների հետ համաձայն ենք, Հայաստան խմբակցությունը ասում է համաձայն չենք, բայց մի հատ գլխավոր բան են ասում են, որ այ բա երաշխավորը, բա երաշխիքը։ Հիմա օրինակ պարոն Կարապետյանն ավելի հեռու է գնում, ասում է, բա երաշխավորը պետք է բանը ժողովրդավար չի։ Այսինքն ինքը ժողովրդավոր երաշխավորը հիմա փնտրում եւ այլն եւ այլն։ Բայց ես ձեզ մի բան ասեմ, էլի հարգելի գործընկերներ, բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, որ երաշխավորի մենք գիտենք դուք ում նկատի ունեք երաշխավոր ասելով եւ Հայաստանի համար դուք ինչ երաշխավոր եք փնտրում։ Եվ այս երաշխավորի թեման արտահայտված է մի շատ հետաքրքիր եւ զվարճալի մեմի մեջ, որ ինտերնետում շատ հաճախ հանդիպում է։ Այդ մեմի մեջ ուրեմն պատկերված է Գայլը, Գայլը sense ձեռք գցել է մի հատ ուրիշ պերսոնաժի ուսին ու գրված է, ասում է, եթե դու մրսում ես, ես քեզ կարող եմ ուտել։ Էսա ձեր երաշխավորը։ Ձեր պատկերացրած երաշխավորը Հայաստանի համար այն է, որ եթե դու մրսում ես, ես քեզ կարող եմ ուտել եւ խնդիրը կլուծվի, դու էլ չես մրսի։ Հիմա հարգելի գործընկերներ, պարոն Քոչյանը այստեղ, Լևոն Քոչյանը այստեղ խոսեց բանի մասին, մեր աշխարհագրական դիրքի մասին եւ ասում էր, որ այդ մեր աշխարհագրական դիրքը մեզ համար ստեղծում է սպառնալիքներ եւ ինքը խոսում էր սպառնալիքներից եւ այլն, բայց պարոն Քոչյանը մոռանում էր ասել, որ իրենց քաղաքական թիմի առաջնորդը եւ իր հայրը այդ աշխարհագրական դիրքը, այդ բոլոր սպառնալիքները, այդ միջավայրը տեսնելով, հաշվի առնելով 10 տարի նախագահ աշխատած մարդը հայտարարում է, որ Հայաստանը չպետք է բավարարվի իր 29743 կիլոմետր տարածքով։ Ընդ որում ուշադրություն եմ հրավիրում այն փաստի վրա, որ ինքը այդպես էլ չի կարողանում միջև վերջ ասի այդ 743, լրագրողներն են օգնում, այսինքն ինքը չգիտի էլ իրականում այն ստորագրությունը, որ ինքը դրել է այն հողային հաշվեկշռի տակ, նույնիսկ այդ թիվը չգիտի։ Եվ հիմա պարոն Քոչյանը եկել է ասում է, որ դե գիտեք մեր աշխարհագրական դիրքը։ Մի հատ շատ լավ գիրք կա, Tim Marshall հեղինակի անունը եւ կոչվում է Prisoners of Geography, շատ լավ գիրք է, աշխարհագրության գերիները, եթե այսպես ավելի իմաստային թարգմանենք, ու այդ հեղինակը ինչ է ասում, էլի, թվարկում եւ վերլուծում է պետությունները, որոնք որ ունեն այս կամ այն աշխարհագրական դիրքը, եւ ոչ միայն պարոն Քոչարյանի տրամաբանությամբ է նայում, որ այո, այդ երկրները գերիներն են, բայց նաեւ նայում այն հնարավորություններով, որ այդ գերությունը, այսպես ասած, ճակերտավոր գերությունը, այդ պետությունները ոնց կարող են օգտագործել եւ դարձնել առավելություն։ Եվ այդտեղ է մեր կոնցեպտուալ տարբերությունը ձեր եւ մյուս խմբակցության հետ, որ մենք ասում ենք, որ մենք ոչ թե ոչ միայն մեր աշխարհագրության գերին ենք եւ դատապարտված ենք լինելու այստեղ եւ սпасելու այն փրկչինը, երաշխավորին, որը պիտի գա, ասես ձեռքցի մեր ուսերին եւ ասի, եթե դուք մրսում եք, ես կարամ քեզ ուտեմ, չգիտեմ, կամ գազը կտրեմ, կամ չգիտեմ ուրիշ բան անեմ։ Մենք ասում ենք, որ այդ աշխարհագրական դիրքը ունի նաև հնարավորություններ։ Եվ այդ հնարավորությունների մասին խոսում են նաև մեր միջազգային գործընկերները։ Ես միայն կարող եմ հիշեցնել եվրոպական քաղաքական համայնքի հայաստանյան ուրեմն հավաքի ժամանակ Ուրսուլա ֆոն դեր Լեյենի հայտարարությունը, որ Հայաստանը փաստորեն այս նաև այս ենթակառուցվածքային զարգացումների արդյունքում Հայաստանը դիրքավորվում է այդ մեծ հեռանկարային բանի վրա, խաչմերուկի վրա։ Եվ այդ բանը դիրքը, որը որ շատ ժամանակ մեզ հրամցվել է որպես դատապարտվածություն, որպես գերություն, մեր համար դառնում է հնարավորություն, պարոն Կարապետյան։ Եվ երաշխիքը դառնում է թրիփը, որը որ դառնում է, որը որ այո հայ-ամերիկյան բացառիկ նախագիծ է, բայց այդ բացառիկ նախագծի մեջ կան նաև այլ շահառուներ, որոնք որ ունենում են շահագրգռվածություն, որ մենք ոչ թե իրար վրա կրակենք, այլ իրար հետ առևտուր անենք։
Այդ բանը երաշխիքը, ասենք, արհեստական բանականության գործարանն է, որովհետև Հայաստանում այդ գործարանի արկայությունը ենթադրում է, որ կան նաև այլ երկրներ եւ կենտրոններ, որոնք կախված են, որ Հայաստանում լինի խաղաղություն, բարեկեցություն, ներդրումներ։ Այդ արհեստական գործարանի երաշխիքը նաև այն է, որ միջազգային ներդրողները դիրքավորվելու են դեպի Հայաստանը, երբ որ տեսնեն, որ Հայաստանում ստեղծվում է այնպիսի բացառիկ նախագծեր, որոնք որ ստեղծում են նաև միջավայրեր, քանի որ դուք բոլորդ եկել եք մեծ բիզնեսից, հարգելի գործընկերներ, դուք դա պիտի հասկանաք։ Այդ երաշխիքը Հայաստանի էներգետիկ եւ տնտեսական դիվերսիֆիկացիան է, որի արդյունքում Հայաստանը դառնում է միջազգային գործընկերների համար ավելի կանխատեսելի երկիր, ներդրումների համար ավելի կանխատեսելի երկիր, եւ այդ բոլոր քաղաքականությունների հիմքում, հարգելի գործընկերներ, դրված է մեր պետական քաղաքականությունը, որից նաեւ բխում է մեր արտաքին քաղաքականությունը։ Եվ այդ պետական ու արտաքին քաղաքականության հիմքը, որի մասին ես խոսեցի նաև երեք, դա իրական Հայաստանի գաղափարախոսությունն է։ Եվ այդ իրական Հայաստանի գաղափարախոսությունն է, որ ասում է, որ մենք Հայաստանի Հանրապետությունը մեր տարածքից դուրս որևէ տարածքային հավակնություն չունենք։ Եվ դա 180 աստիճանով տարբերվում է Ռոբերտ Քոչարյանի տեսլականից, որն ասում է, որ մենք չպետք է բավարարվենք մեր 29743 քառակուսով, եւ դառնում է պատերազմի հրձիկ Ռոբերտ Քոչարյանը, Հայաստան խմբակցությունը եւ իրենց ամբողջ քաղաքական փիլիսոփայությունը։ Եվ այդ իրական Հայաստանի տրամաբանության մեջ է, որ մենք նաեւ ինչ ենք ասում, արտաքին քաղաքականության մեջ մենք ասում ենք, որ իրական Հայաստանի գաղափարախոսությունը պիտի ամրապնդի մեր անկախությունը, եւ ասում ենք անկախությունը քչերից կախվածությունը շատերից կախվածության փոխարինելն է, որովհետև երբ որ դու քչերից ես կախված, դու տանում ես բոլոր ձվերը դնում ես նույն զամբյուղի մեջ, եւ այդ քչերը կամ այդ միակը մի օր վերցնում է այդ զամբյուղը եւ ասում է ես գնացի, հաջող, կամ ասում է եթե մրսում ես ես քեզ կուտեմ, ձեր ճաշակի համաձայն, ոնց կուզեք տենց հասկացեք։ Եվ դրա համար ենք մենք դիվերսիֆիկացնում մեր արտաքին քաղաքականությունը, մեր էներգետիկ քաղաքականությունը, մենք գնում ենք այդ ճանապարհով, բայց արտաքին քաղաքականությունը չի կարա վակուումի մեջ լինի, պարոն Կարապետյան եւ հարգելի գործընկերներ, որովհետեւ եթե դուք ձեր քաղաքական գաղափարաբանության մեջ չընդունեք իրական Հայաստանը, չընդունեք այս իրական Հայաստանը եւ ապրեք ուրիշ երազային Հայաստանով, դուք չեք կարող շարունակել, որովհետեւ աշխարհը ձեր հետ չի երկխոսի։ Որովհետև աշխարհը, հարգելի գործընկերներ, այս աշխարհում մենակ մենք չենք։ Սա ինչ որ փակ սենյակ չի ու մենք մենակ մենախոսությամբ չենք զբաղված։ Մենք չենք կարող գանք այստեղ խոսենք ժողովրդի բարեկեցությունից, ուժեղ Հայաստանից, եւ հետո գանք ու խոսենք ինչ որ բաներից, որոնք որ փորձարկվել ու չի ստացվել։ Կամ եկել են, չգիտեմ, Հայաստան Դաշինքից, որ ասում էր, պատմական արդարությունը։ Ո՞րն է պատմական արդարությունը։ Ամենամեծ պատմական արդարությունն է նա, որ Հայաստանը լինի խաղաղ։ Ամենամեծ պատմական արդարությունն է նա, որ Հայաստանի ժողովուրդը, հայ ժողովուրդը, որը ցեղասպանվել է, ջարդվել է, ապրի խաղաղ, դա է ամենամեծ պատմական արդարությունը։ Պատմական արդարությունը ապրողների եւ նոր ծնվողների լավ կյանքն է, պարոն Կարապետյան, ոչ թե մեր անցյալի դժբախտությունները անընդհատ վերապրելն է։ Պրոբլեմը մեր ու ձեր հետ է, որ դուք ուզում եք գնաք եւ կանգնեք նույն այդ կոտրած, այդ նույն փոცხի վրա։ Մենք ասում ենք, որ ամենամեծ պատմական արդարությունը այս տարածաշրջանում լավ, զարգացած եւ այո, ուժեղ Հայաստան ունենալն է, բայց այդ ուժեղ Հայաստանը հնարավոր չի առանց իրական Հայաստանի։ Դուք չեք կարող, պարոն Կարապետյան եւ հարգելի գործընկերներ, ստանալ ուժեղ Հայաստան առանց իրական Հայաստանը ընդունելու, հնարավոր չի, որովհետև ձեզ չեն թողնելու, որովհետև այս աշխարհում մենք մենակ չենք, որովհետև մենք չենք կարող առանց ինքնաճանաչողության ինքներս մեզ ընդունելու, ստիպենք որ աշխարհը մեզ ընդունի, չի լինում տենց ուղակի, որովհետև մենք մենակ չենք այս աշխարհում, մենք մենակ չենք, մենք պիտի դադարենք ապավինել բանը, արդարությանը, բարեգթությանը, արդարամտությանը, դուք եք չէ նաև ասում, որ արդարամիտ չեն, այո, իսկ ով ասեց, որ պիտի լինեն արդարամիտ, բոլոր երկրները ունեն իրենց շահերը, եւ միջազգային հարաբերությունները շատ կոպիտացած նման է շուկայի, եւ այդ շուկայում բոլորը գալիս են պետությունները, ինչ որ բան առնելու, ինչ որ բան ծախելու, եւ եթե դու չունես ծախելու բան, եթե դու չունես ծախելու ապրանք, դու դառնում ես ապրանք, որ ուրիշները քեզ ծախեն,
Եվ մենք ասում ենք, որ մենք թույլ չենք տալու, որ Հայաստանը դարձնեն ապրանք, ինչպես որ դարձրել են ապրանք այդ աշխարհաքաղաքական շահերի զոհասեղանին դնելու եւ վաճառելու համար։ Մենք ասում ենք, որ մենք բան ունենք տալու այս աշխարհին։ Մենք ասում ենք, որ մենք բան ունենք եւ այդ բանը շատ կարեւոր է եւ շատ արժեքավոր է։ Եվ սա է պատմական արդարությունը։ Պատմական արդարությունն նա, որ Հայաստանի ժողովուրդը սեփական երկրում ապրի ազատ, ժողովրդավար, բարեկեցիկ, ուժեղ եւ դա է պատմական արդարությունը։ Եվ հենց այդ պատմական արդարության ճանապարհով ենք մենք գնում։ Եվ պարոն Խանդանյանին իմ ամբողջական աջակցությունը որպես հանձնաժողովի նախագահի տեխնացու շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, կհանդիպենք վաղը նույն ժամը։